մական աղբյուրից։ Իզմիրլյան բժշկական կենտրոն, եվրոպական բարձր չափանիշներին համապատասխանող բազմապրոֆիլ հիվանդանոց, գեր ժամանակակից սարքավորումներ և նորագույն տեխնոլոգիաներ, ոլորտի առաջատար մասնագետներ և բարձրակարգ բժշկական ծառայություններ, ժամանակակից վիրահատարաններ, լուսավոր և գեղեցիկ սպասասրահներ, հարմարավետ ու կահավորված հիվանդասենյակներ, 260 տեղանոց դահլիճ, ուր անցկացվում են գիտական կոնֆերանսներ աշխարհի լավագույն մասնագետների մասնակցությամբ։ Իզմիրլյան բժշկական կենտրոն, բարձրակարգ բուժում, միջազգային չափորոշիչներին համապատասխան։ Աշխատաշուկան զարգանում է, որակյալ մասնագետների պահանջարկն ավելանում։ Երևանի հայ բուսակամասարանն առաջարկում է ձեռք բերել արդի մասնագիտություններ եվրոպական չափանիշներով։ Ուսման վարձի 30% ձեղջ, կրթաթոշակներ, անվճար կրթության բացառիկ հնարավորություն, բարձրագույն մասնագիտական համատեղ ծրագրեր եվրոպական համալսարանների հետ։ Կարևոր չէ, թե որտեղ եք դուք հիմա, կարևոր է, թե ուր եք գնում։ Երևանի հայ բուսակ համալսարան։ Պարոն Բոզյան, րոպեներ առաջ Սամվել Բաբայանի խափանման միջոցը փոխվեց, նա մոտ 1 ժամ ընթացքում ամենայն հավանականությամբ կլինի արդեն ազատության մեջ։ Ընդհանրապես, ինչպես կգնահատեք այսօրվա կայացած դատավարությունը և ինչպես եք պատկերացնում հետագա գործընթացը, մինչև վերջ գնալու են այս գործով, թե այս իրավիճակը որոշակի ժամանակակից այսպես կմնա դեռ։ Ես կարծում եմ, որ դատավորը ըստ էության ճիշտ որոշում կայացրեց, իհարկե լավ կներ, որ արդարացներ վերջնականապես, բայց սա էլ կարծում եմ, որ քայլ առաջ էր դեպի նորմալ Հայաստան մտնելու, և կարծում եմ, որ հանրությունն է պետք արժանապատիվ գնահատի իր քայլը, և ես կարծում եմ, որ արդեն այլևս այս պրոցեսը արդեն անվերադարձել է և մեր ժողովուրդը արդեն նոր էջ է բացելու իր համար բոլոր իմաստներով, ինքը ըստ էության փուլ առ փուլ բոլոր ոլորտներով ազատագրվելու է, սկզբից տնտեսությունից, տնտեսական, սոցիալական, դատաիրավական, քաղաքական, պարզապես ժամանակավոր։ Պարոն Բոզյան, ձեզ Սամվել Բաբայանը կվերադառնա քաղաքականություն, թե ոչ, չնայած պարոն Թևանյանը նշեց, որ Սամվել Բաբայանը երբեք էլ քաղաքականությունից դուրս չի եկել։ Գիտեք, ես կարծում եմ, որ նման տիպի գործիչները քաղաքականությունից ցանկության դեպքում էլ դուրս չեն կարող գալ։ Միշտ եղել է քաղաքականության համեջ, բանտում հայտնվել է հենց քաղաքական գործնեության պատճառով, հենց քաղաքական գործընթացների պատճառով, և ես կարծում եմ, որ հենց քաղաքական այս վերջին մտածությունների արդյունքում էլ ինքը ազատ է Արցախը։ Պարոն Եղազարյանը մեզ այդ զրույցում նշեց, որ այս պահին մեղադրող կողմը ոչ թե արդեն դեմ է Սամվել Բաբայանին, այլ փորձում է ինքն իրեն պաշտպանել և մինչև վերջ այդպես կարճած մնալով, որպեսզի Սամվել Բաբայանի խափանման միջոցը չփոխվի։ Սամվել Բաբայանն ի վերջո շարունակում է վտանգավոր մնալ նախկին իշխանությունների համար։ Ես ցավում եմ, որ Հայաստանի դատախազական համակարգում փոփոխություններ չեն կատարվում, և ուրախ եմ, որ դատավորների մոտ այդ փոփոխությունները արդեն ակներև են։ Ես ցավում եմ, որ ցավոք սրտի եմ ասում, որ դատախազությունը փաստացիորեն հետևություններ չի անում, և փաստացի այսօրվա դատախազի խոսքն է ցույց տվեց, որ փաստացի նրանք որևէ բան չեն հասկացել, որ երկրում լուրջ բան է փոխվում։ Եվ գիտենք նաև վերջին ժամանակահատվածում Արցախում տեղի ունեցող դեպքերի մասին, իհարկե հիմա համեմատաբար ամեն ինչ հանդարտվել է, բայց Սամվել Բաբայանի ազատ Արցախումը կարող է նոր թափ տալ Արցախում որոշակի նորից նմանատիպ ընդվզումների, թե ընդհակառակը Սամվել Բաբայանի Արցախում արդեն ավելի խաղաղ ամեն ինչ կլինի։ Ես չէի ուզենա Սամվել Բաբայանին կապել Արցախի պրոցեսների հետ, կարծում եմ, որ Արցախում պետք է ամեն ինչ ընթանա այնպես, որ ցցումներ չլինեն, դու գիտեք, որ սահմանները ինչ է կուտակվում, ձենք ու զինամթերք է կուտակվում Ադրբեջանը, և պետք է մենք զգուշ լինենք, որպես այնտեղ վտանգավոր պրոցեսներ չգրան։ Կարծում եմ, որ Սամվել Բաբայանի անձը այնքան մեծ է, իր գործի իր պոտենցիալը այնքան ուժեղ գործիչ է, որ ես կարծում եմ, որ ինքը անելու կունի նաև Հայաստանում։ Եվ Սամվել Բաբայանը խոսելով Արցախում զենքի կուտակումների, Ադրբեջանի կողմից այդ զենքի տեղաշարժ, ընդհանուր իրենց զորավարժություններ, այսինքն Սամվել Բաբայանը նաև այստեղ բանակի հետ կապված նրա ազդեցությունը մեծ կլինի վերադարձի դեպքում։ Գիտեք, ես կարծում եմ, որ օբյեկտիվորեն Սամվել Բաբայանի ազատումը և ըստ էության նոր այս քաղաքական դաշտում գործնեությունը կարծում եմ, որ կնպաստի Հայաստանի ընդհանուր արմամբ փոփոխությունների գործընթացի ամենադարձներին, և կարծում եմ, որ դրանից կշահեն բոլորը, և կարծում եմ, որ այստեղ մենք պետք է շարժվենք հետևյալ սկզբունքով՝ առաջ չարության, բայց գնանք առաջ։